Ստորագրվել է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը։ 2024 թվականի ապրիլի 29-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողովի եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի 8-րդ հանդիպման արձանագրությանը համապատասխան հանձնաժողովներն ավարտել են համատեղ գործունեության մասին կանոնակարգի համաձայնեցման աշխատանքը ներկա պահին Հայաստանն ու Ադրբեջանը սկսել են ներպետական ընթացակարգերի իրականացումը, հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Ադրբեջանի իշխանություններն անգործություն են ցուցաբերում հայան հետ կորած զինվորների ճակատագիրը ճշտելու հարցում։ Այս մասին անհետ կորածների միջազգային օրվան ընթարաջ վանաձորում հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հումանիտար հարցերի վարչության պետ Հայկ Սարգսյանը։ Հայկական կողմը երբեք չի քաղաքականացրել հումանիտար գործակցությունը եւ միշտ բաց է բոլոր ներգրաված կողմերի հետ աշխատելու համար։ Ուզում եմ վստահեցնել, որ աշխատանքը չի դադարի այնքան ժամանակ, քանի դեռ չի պարզվել բոլոր անհետ կորածների ճակատագիրը, նշել է Հայկ Սարգսյանը։ Մոսկվան ակնկալում է, որ Երևանի եւ Բաքվի միջև շուտափույթ խաղաղություն կհաստատվի, դա կարևոր կլինի Հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատման ուղղությամբ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Միխայել Եվդոկիմովը, դատելով կողմերի պաշտոնական հայտարարություններից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագիծը գրեթե համաձայնեցված է։ Ինչպես իր պետական այցի ընթացքում ընդգծել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Մոսկվան ուրախ կլիներ ներդրում ունենալ դրա ստորագրման գործում։ Հուսով եմ, դա տեղի կունենա հնարավորին շուտ, քանի որ այն կարևոր քայլ կլինի Հարավային Կովկասում կայուն խաղաղության եւ բարգավաճման հասնելու ուղղությամբ, հայտարարել է ռուս դիվանագետը։ Ներկայումս համաձայնեցվում է տարածաշրջանային 3 գումարած 3 ձևաչափով հաջորդ հանդիպման ժամկետը արտգործնախարարների մակարդակով։ Այս մասին ասել է Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Միխայել Եվդոկիմովը։ Նա հայտարարել է, թե տարածաշրջանում արտաքին միջամտություն հարկավոր չէ եւ Հարավային Կովկասի պետություններն իրենք պետք է լուծեն եղած խնդիրները։ Դրա համար, որպես արդյունավետ հարթակ, նա նշել է 3 գումարած 3-ը։ Այս ֆոնին նա մտահոգիչ է որակել Հայաստանի վարած արտաքին քաղաքականությունն, ասելով, որ դա մտահոգություն է առաջացնում։ Հանդիպումները փակ դռների հետևում թուրքական տրենդ են դառնում։ Էրդողանը հանդիպել է Անկարայի Միացյալ Նահանգների դեսպան Ջեֆրի Ֆլեյքի հետ։ Նախագահականի դռները դարձյալ փակ են եղել, մանրամասներ թուրք-ամերիկյան հանդիպումից հայտնի չեն։ Այդպես առանձին էլ եղավ նաև թուրք-ադրբեջանական Ֆիդան Բայրամով արտգործնախարարների հանդիպումը։ Նույն օրը նախագահ Պուտինը զանգեց Ալիևին, այնինչ ընդամենը օրեր առաջ էին նրանք տետ-ա-տետ հանդիպել, նույնիսկ զբոսնել Բաքվի փողոցներում։ Ինչը չեն կիսում այս ինտենսիվ հանդիպումներում, ինչու Կրեմլը Բաքվի հետ վերադարձավ հայ-ադրբեջանական օրակարգին, երբ ընդամենը 10 օր առաջ էր Պուտինը Ալիևին համոզում, թե Մոսկվան պատրաստ է խաղաղության հասնելու միջնորդ դառնալ, աջակցել սահմանագծում սահմանազատմանը, ճանապարհների ապաշրջափակմանը։ Նույնը կրկնեց նախորդին, երբ զանգել էին Ալիևին, նույնը կրկնել էր նաև Բաքու այցից հետո Փաշինյանի հետ հեռախոսազրույցում։ Նկատենք, սակայն, որ ապաշրջափակման հարցը հիմա խաղաղության փաթեթում չէ, բայց հենց այդ փաթեթին զուգ հեր են այն անընդմեջ հիշատակում, աջակցության պատրաստակամություն հայտնում։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցը ինքը ԱՄՆ-ի կուրատորիայից է այս պահին։ Իհարկե ԱՄՆ-ն որպես տարածաշրջանային օպերատոր նշանակել է Թուրքիային, այսինքն Թուրքիան եւ Ադրբեջանը ուզում են ստանան այդ միջոցը։ Այո, եղան հայտարարություններ Մոսկվայի ցանկության կամ ավելի շուտ առաջարկի վերաբերյալ, համագործակցելով ապաշրջափակել տրանսպորտային հաղորդակցությունները, միջնորդական ջանքերի ուժեղ մրցակցությունը, եւ ես շատ վստահ չեմ, որ ռուսական առաջարկները շուտափույթ հաջողություն կունենան։ Եվ հայ եւ ռուս վելուցաբանները գիտեն, որ Բաքուն 2 օր առաջ է անընդմեջ սուտ տեղեկություն տարածում, թե իբր հայկական զինված ուժերը կրակում են իրենց ուղությամբ։ Բայրամովը Անկարայում Երևանին մեղադրեց, թե իբր զինվում է, իբր իրենք էլ խաղաղության ջատագով են, երբ Բաքուն պատերազմից հետո ամեն տարի շեշտակի ավելացնում է ռազմական բյուջեն։ Մտահոգիչ է նաև Հայաստանի ակտիվ զինվելը։ Մենք կարծում ենք, որ երրորդ երկրների կողմից աջակցվող նման քաղաքականությունը սպառնալիքի նոր աղբյուր է տարածաշրջանում անվտանգության համար։ Վելուցաբանները ասում են, ամեն բան պարզ է ջրի կաթիլի պես։ Հայ մասնագետը պնդում է, թե Բաքվի ձեռագիրն այսօր ասում է, որ հնարավոր է նույնիսկ COP29-ին չսպասեն և գնան ռազմական լարվածության։ Հայաստանին սպառազինվելու մեջ մեղադրելը, կրակոցների մասին երկրորդ օրն է, սա էսկալացիոն ֆոն է ստեղծում։ Ինչ է անում Բաքուն։ Միանշանակ Ադրբեջանը նախ պատրաստում է ռազմական էսկալացիա։ Իրենց պատերազմման մեջ այսպես է։ Ադրբեջանը իրավունք ունի զինվել, իրավունք ունի Հայաստանին հարվածել այն ժամանակ, երբ Բաքուն կհամարեն, որ դրա ժամանակը եկել է,
իսկ Հայաստանը իրավունք չունի ոչ զինվել, ոչ կրակել, ընդհանրապես տեղ ապրելու իրավունք չունի։ Այսինքն կոպնել շրջանցեն, չսպասեն գոնե կոպել անցնին։ Եթե իրենք հնարավորություն տեսնեն, որ կարող են հողի վրա հաջողության հասնել եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցք կստեղծեն ռազմական ուժով, ապա կոպը իրենք կանտեսեն, որտեվ սա շատ ավելի կարևոր է, սա դարավոր ծրագիր է։ Դարավոր ծրագիրն ադրբեջանցիները կհաջողացնեն գլուխ բերել, թույլ կտան նրանց արդյոք։ Ռուս մասնագետ Նիդե Պալիևի պարագայում ոչինչ չի բացառում, բայց միջև COP29-ը նա էսկալացիա չի կանխատեսում, ասում է Ադրբեջանը այդ համաժողովից էլ ակնկալիքներ ունի։ Ռուսաստանի համար էլ ըստ նրա հիմա ապաշրջափակումը կարևոր է։ Ցանկացած ելքի ձեռբերումը Ռուսաստանի համար հիմա կարևոր է հարավային կամ արևմտյան ուղությամբ արևմուտքի ապա կառուցողական բլոկադայի այս պայմաններում։ Այդ առումով Ադրբեջանը կարող է հեռանկարային միջնորդ համարվել, ինչը տեսանելի է նաև Ալիևի ավելի վաղ արած հայտարարություններում, որոնք մասնավորապես առնչվում են ռուսական նավթը ադրբեջանականի անվան տակ եվրոպական երկրներ հասցնելու հնարավոր փոխադրմանը։ Որ Զանգեզուրի միջանց կոչվածից Ալիևն ամենևին չի հրաժարվել ու չի հրաժարվի, հենց ադրբեջանական մամուլն է գրում։ Բաքվի փորձագետներն են պնդում, ընդամենը համաձայնել են հարցը հետաձգել, բայց չեն հրաժարվել Զանգեզուրի պահանջից։ Օգոստոսի 29-ին ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ մայրաթորում գումարվել է մայր տաճարի վերաուծման նյուրոնօրհնության արարողությունների շրջանակներում ստեղծված համակարգող հանձնախմբի հերթական նիստը։ Այս մասին հայտնել են մայրաթորից։ Հիմնական միջոցառումները լայնորեն կլուսաբանվեն թե տեղական և թե միջազգային լրատվամիջոցների կողմից։ Մայր տաճարի վերաուծման և նյուրոներկի արարողությունները հեռարձակվելու են ուղիղ եթերով, ասված է հայտարարության մեջ։ Սևանա լճի տարածքում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը հետևել է ջրային պարեկների վերապատրաստման դասընթացին, որն ապահովում է թմրամիջոցների դեմ պայքարի և իրավապահ գործակցության գրասենյակի և արդարադատության դեպարտամենտի ISITAP ծրագրի կողմից։ Միացյալ Նահանգները հանձնարու է աշխատել Հայաստանի հետ իրավապահ կառույցների ամրապնդման և հասարակական անվտանգության ապահովման հարցում, նշված է հաղորդագրության մեջ։ Վլադիմիր Պուտինը սեպտեմբերի 3-ին կմեկնի Մոնղոլիա, որտեղ կմասնակցի հիշատակի միջոցառումներին և բանակցություններ կվարի։ Այս մասին հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Ռուսաստանի ղեկավարը երկիր կայցելի Մոնղոլիայի նախագահի հրավերով։ Երկու ղեկավարները կքննարկեն ռուս-մոնղոլական հարաբերությունների զարգացման հեռանկարները և մտքեր կփոխանակեն արդի միջազգային և տարածաշրջանային խնդիրների շուրջ։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը հայտարարել է, որ Իսլամական Հանրապետությունը պատրաստ է աջակցել ռազմական գործողությունների բռնությունների դադարեցմանը և ամբողջ աշխարհում անվտանգության հաստատմանը։ Այս մասին Փեզեշկյանը հայտարարել է Նորվեգիայի վարչապետ Յոնաս Գար Ստերեի հետ հեռախոսազրույցում։ Նա նշել է, որ Իսլամական պետությունը փորձում է խաղաղություն և բարեկամություն տարածել, միևնույն ժամանակ նա դատապարտել է ցանկացած ագրեսիա ցանկացած վայրում և պատրաստ է գործակցել աշխարհում ցանկացած բռնության և անվտանգության բանակցություն դադարեցնելու համար։ Ուկրաինան պատրաստ է Գազպրոմի հետ պայմանագրի ժամկետի ավարտից հետո Եվրոպա փոխադրել ադրբեջանական, ղազախական և ցանկացած այլ գազ, բացի ռուսականից։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը։ Եթե Եվրոպայի որևիցե երկիր անհրաժեշտ համարի ստանալ ղազախական գազ, ադրբեջանական կամ այլ գազ, մենք պատրաստ ենք այն փոխադրելու։ Հիշեցնենք, որ օգոստոսի 27-ին Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Կիևը չի երկարաձգի Գազպրոմի հետ ռուսական գազի տարածման համաձայնագիրը, որի ժամկետը լրանում է տարեվերջին։ Նա նաև ասել էր, որ պայմանագրի ժամկետի ավարտից հետո Ուկրաինան Եվրամիության հետ համատեղ որոշում կկայացնի իր տարածքով այլ ընկերությունների գազի տարածման վերաբերյալ, սակայն մանրամասներ չի հայտնել։ Ոչ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ոչ Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը նախապես չեն նախազգուշացրել Telegram-ի համահիմնադիր Պավել Դուրովի ձերբակալության մասին։ Այս մասին հայտնել է Reuters գործակալությունը։ Աղբյուրի տվյալներով Դուրովը նույնպես տեղեկացված չի եղել նախապատրաստվող ձերբակալության մասին։ Աղբյուրը գործակալությանը լրացուցիչ հայտնել է, որ ֆրանսիական դատախազության հետաքննությունը ոչ մի կապ չունի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Հիշեցնենք, որ Պավել Դուրովը դատական վերահսկողության տակ է վերցվել։ Նրան արգելված է լքել Ֆրանսիայի տարածքը և պետք է 5 միլիոն եվրոյի չափով գրավ մուծի ու շաբաթական 2 անգամ ոստիկանական բաժանմունք ներկայանա, հայտնում է Փարիզի դատախազությունը։ Միգրացիայի և քաղաքացիության ծառայության տարածքային ստորաբաժանումներում, այսինքն անձնագրայիններում, վերջին տարիներին անկառավարելի հերթեր են։ Իրավիճակը շտկելու համար պատասխանատուները առաջիկայում կներդրեն կառավարման խառը մոդել, որի արդյունքում հերթերը էականորեն կթեթևանան։ Վստահեցնում են ծառայությունից ու հիշեցնում, թվային գործիքակազմի զարգացմանը զուգահեռ 2021 թվականից Երևանում ներդրվել էր հերթերի կառավարման էլեկտրոնային համակարգ, ինչն էլ ըստ էության դարձել է դժվարությունների պատճառ։
Մենք բացառեցինք չեղարկման հնարավորությունը, որովհետև դա բերում էր կոմերցիոն շահարկումների, այսինքն շատ մարդիկ կազմում էին ամրագրումներ, որոնք հետո չեղարկում էին և անհրաժեշտության դեպքում շատ հաճախ կոմերցիոն նպատակներով ամրագրում էին արդեն հաճախորդի համար, մեկ ուրիշի համար։ Օնլայն հերթագրումներն ուսումնասիրելիս պարզվել է, որ հերթագրվածների շուրջ 30%-ը չի ներկայանում, իսկ անձնագրայիններում աշխատող մասնագետները իրավասություն չունեն սպասարկելու հերթագրում չունեցող քաղաքացիներին։ Կառավարման խառը մոդելի դեպքում քաղաքացիները կունենան օնլայն հերթագրման հնարավորություն, իսկ ժամանակի սղություն ունեցողները ստիպված կլինեն անձնագրայինների դիմաց կենթանի հերթ պահել օնլայն հերթագրված, բայց չներկայացած քաղաքացու փոխարեն սպասարկվելու համար։ Բոլոր նրանց համար, ովքեր պատրաստ են կենթանի հերթի ձևաչափով սպասել, իրենք ևս հնարավորություն կունենան տեղում կաշել, տեղում գնահատել տվյալ բաժնի ծանրաբեռնվածությունը, ռիսկը, ինչքան այդպես սպասել կա ռիսկ, որ օրինակ օրվա ընթացքում այդպես էլ հերթը չի հասնի։ Ամիսներ առաջ հանվեց նաև անձնագրի ելքի, այսպես կոչված կլոր կնիքի պահանջը։ Սա ևս կնպաստի անձնագրայիններում հերթերի կրճատմանը։ Տարեկան շուրջ 600,000 մարդ դիմում է միայն այս գործարքի համար։ Իդեպ վերջին 10 տարվա ընթացքում գրեթե կրկնակի ավելացել է իրականացվող գործարքների քանակը։ Եթե 2014 թվականին դիմումների ընդհանուր քանակը եղել է 230,000, ապա 2023 թվականին կատարվել է 481,000 գործարք։ Եվ սա կապված է տարբեր ոլորտներում տեղի ունեցող փոփոխությունների Ամենապոպուլյար պատճառներից մեկը մեր հասարակության մոբիլության ավելացումն է, այսինքն ժամանակատումների իմաստով մեր հասարակությունը դարձել է ավելի շարժուն։ Ավիացիոն շուկայի որոշակի ազատականացում չասեմ, բայց ավիակոմիսերը դարձել են ավելի մատչելի։ Բացի դրանից մենք ունեցանք մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանության այս փոշորալիքը։ Իսկ թե որքանով են կուտակումներին նպաստել վերջին շրջանում տեղի ունեցող օպտիմալացումները, միգրացիայի և քաղաքացիության ծառայությունից վստահեցնում են, մեկը մյուսի հետ կապ չունեն, պատճառն այն է, որ հաստիքա կազմը չի փոփոխվել, տեղափոխվել են պարզապես տարածքային այլ ստորաբաժանումներ։ Ռուսական որոշ լրատվամիջոցներ մեկը մյուսին հղում անելով տեղեկություններ են տարածում, թե Հայաստանից Ռուսաստան է արտահանվում հայկական անորակ կոնյակ։ Տասնյակ տարիներ ռուսական շուկան ողողված է եղել հիմնականում վորակյալ, աշխարհին հայտնի հայկական կոնյակով։ Ոլորտի մասնագետների դիտարկմամբ հայկական կոնյակի մասին բացասական գնահատականներ հնչեցնելը քաղաքական դրդապատճառներ ունի։ Ադրբեջանական շատ ավելի անորակ քան մերը, բայց որակ կապ չունի։ Որակը պահվում է որպես զենք մեծ ձեմ օգտագործելու համար։ Սա ինչու հենց հիմա։ Երկրորդ, ռուսական շրջանակներում գնում է հայկական կոնյակ ադրբեջանական կոնյակին փոխարինելու այսպես ասած գործընթաց, որը ֆիքսվեց վերջին հանդիպումում լիդերների։ Եվ երրորդ, կառավարության ոչ օպտիմալ քաղաքականություն է ծնագավառում, որ թույլ է տալիս այս բանը։ Ռուսաստանը հիմա պահանջում է, որ իր երկիր ներմուծվող կոնյակն ու գինին լինեն խաղողի հումքից պատրաստված։ Ինչ պետք է անեն տվյալ դեպքում կոնյակ արտադրողները, երբ ռուսական շուկան փակվի իրենց առջև։ Գինու ազգային կենտրոնի նախագահի ձևակերպմամբ պետք է դիվերսիֆիկացնել շուկան, սկսել ավելի շատ գինի արտադրել։ Կամաց կոնյակից գնալ դեպի գինին։ Մեր գինինն է, որ 6000 տարվա մեր պրոդուկտն է, որը ունի բուֆերային դիմադրողականություն։ Էկոնոմիկայի նախարարը լրագրողների հետ հանդիպմանը հայտնել է, որ Հայաստանը Ռուսաստանի Դաշնության պետական մարմիններից պաշտոնապես որևէ գրություն չի ստացել արտահանվող կոնյակի որակի մասին։ Կոնյակի արտադրողների միության ներկայացուցիչ Վլադիսլավ Ռեզնիկն էլ հայտարարել է, թե Հայաստանից ներմուծվող յուրաքանչյուր երկրորդ խմիչքը խաղողի սպիրտ չի պարունակում։ Ռեզնիկի դիտարկմամբ դա շաքարի արտադրության ենթամթերքի վրա հիմնված հեղուկ է՝ սպիտակ սպիրտ, պատրաստված շաքարի ճակնդեղից։ Այժմ իզոտոպային լաբորատոր փորձակնություն մեր կոնյակը անցնում է բոլորը առանց բացառությամբ և անցնում է Ռուսաստանի Դաշնությունում։ Ինչքան գիտեմ, չեմ նվեր լաբորատորիան, որովհետև լսում ես, որ տարբեր բաներ են ասում, դրա փոխանակ լաբորատորիա ունեն, սկսել են ԱՄՄ-ը Իրանից մեղքը գցել են գում։ Պապոյանի ձևակերպամբ հայկական կոնյակը բրենդ է և աշխատանքներ են տարվում Արմենիան բրենդի հայացման համար։ Thank you.